Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, եթերում անկաշկանդ զրույց հեղինակային հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ես սիրով դիմում եմ մեր այն ունկնդիրներին, որոնք նոր են սկսել հետևել մեր One Talk YouTube-յան ալիքին եւ դեռ չեն բաժանորդագրվել, խնդրում եմ պարզապես նրանք, եթե իհարկե դժվար չի սեղմել զանգակ կոճակը, բաժանորդագրվել մեր One Talk YouTube-յան ալիքին եւ դրանով հանդերձ խրախուսել մեր աշխատանքը, որի համար կլինենք խորապես շնորհակալ։ Սիրելի բարեկամներ, այսօր մեր զրուցակիցն է հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանը։ Պարոն Մեհրաբյան, շնորհակալություն, որ այս գարնանային օրով ձեր ժպիտը ձեր դեմքին եկել եք մեր տաղավար եւ հուսով եմ, որ նաեւ ժպիտը դեմքին էլ անկախ զրույցի բնույթից կբաժանվենք նոր հանդիպման ակնկալիքով։ Շնորհակալ եմ հրավերի համար, ողջունում եմ ձեր հարգարժան լսարանին։ Շնորհակալություն շատ։ Պարոն Մեհրաբյան, անցնենք այս գեղեցիկ ողջույնների դաշտից դեպի քաղաքական մեր ոչ այնքան գուցե հետաքրքիր իրականության, բայց կարևոր իրականության ոլորտ։ Ուզում եմ սկսենք հայ-իրանական այս հատուկ ջոկատայինների միջև ծավալված այս, այսպես ասած, համագործակցությունից, համատեղ զորավարժություններից, որը նոր կարծես թե դրսևորում է, շատ են վերջերս խոսում հայ-իրանական հարաբերությունների բարելավման եւ նաեւ խորացման մասին, բայց ամեն դեպքում ռազմական համագործակցության մասին այսպես կոնկրետ եւ առարկայական խոսույթ չկար մինչ այս զորավարժությունները։ Ինչով է սա պայմանավորում։ Սա քաղաքական ինչ-որ ենթատեքստ ունի կամ մոտալուտ վտանգի ինչ-որ կանխատեսում։ Բնականաբար սա քաղաքական ենթատեքստ ունի եւ չի կարող չունենալ։ Մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ սկսել են բոլորը բոլորի հետ խոսել։ Թեկուզ այդ խոսելը այդքան էլ հաճելի չէ, բայց կրկնեմ, բոլորը խոսում են բոլորի հետ։ Հենց այս օրերին ինչ է տեղի ունենում։ Խոսում են Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները Ստամբուլում։ Երկու օրից Օմանի մայրաքաղաք Մասկաթում խոսելու են պարսեկները ամերիկացիների հետ։ Բաքվում խոսել են թուրքերը իսրայելցիների հետ։ Եվ այս ամենը տեղի է ունենում մեր տարածաշրջանում կամ մեր տարածաշրջանի շուրջ։ Եվ այո, մարդիկ մտածում են հետևյալ կերպով, որ այս տուրբուլենտ աշխարհում պետք է բոլորը խոսեն բոլորի հետ, եւ որը չի պարտավորեցնում ամենևին էլ համաձայնվել դիմացինի հետ։ Իհարկե։ Եվ երկրորդը ամենքը իր գլխի ճարն է տեսնում այս տուրբուլենտ պայմաններում, հետեւաբար ցանկացած անսպասելի բնականաբար ոչ հաճելի անսպասելիության մասին է խոսքը, հա։ Բոլոր ուրեմն այդ անսպասելի իրավիճակներում իրենց համար ապահովագրեն տարբեր ֆորս մաժորներից։ Հիմա գանք մեր զորավարժություններին։ Հայաստանը եւ Իրանը հարևան երկրներ են։ Հայաստանը եւ Իրանը խաղաղության կողմնակից են։ Ոչ միայն հենց մեր սահմանին, այլև ընդհանրապես տարածաշրջանում։ Եվ Հայաստանը եւ Իրանը տարբեր սպառնալիքների լիկվիդացման ուղղված նույնական կամ գրեթե նույնական պատկերացում ունեն։ Այդ թվում նաեւ այո տերորիստական խմբավորումների ակտիվության հնարավոր հիպոթետիկ, որը այո հիպոթետիկ ձևով կարող է գործել նաև հայ-իրանական սահմանի մերձակայքում, ինչը հանգեցնելու է անհրաժեշտության երկուստեք կոորդինացնել ջանքերը, այդ թվում նաև ուժային հարթության վրա այդ տերորիստական ակտիվությունը չեզոքացնելուն ուղղված։ Այս զորավարժությունները ըստ էության համատեղ են կոորդինացման մասով եւ նպատակների համադրման մասով ժամանակի եւ տարածության մեջ,
որովհետև ըստ էության մենք տեսնում ենք, որ Հայաստանի զինված ուժերը այս զորավարժության ընթացքում գործելու են Հայաստանի Հանրապետության, Իրանի Իսլամական Հանրապետության զինված ուժերը Իրանի Իսլամական Հանրապետության տարածքներում, բայց գործելու են մեկ նպատակի շուրջ, շատ կոնկրետ նպատակի, իհարկե հիպոթետիկ, բայց այնուամենայնիվ նպատակի եւ միևնույն արդյունքի միտված, հա, էլի այդ գործողությանը որպես վերջաբան։ Հետևաբար ես այս ամենին նայում եմ շատ դրական, սակայն այստեղ տեսնում եմ խնդիր, որ մենք ճիշտ ընկալվենք մեր առանցքային գործընկերների կողմից, համախոհ գործընկերների, որոնց ես նաև համարում եմ մեր ապագա դաշնակիցներ, դե յուրե դաշնակիցներ, գործընկերների, ում հետ մենք ունենք ընդհանուր շահեր, նպատակներ եւ արժեքներ։ Խոսքը Եվրամիության եւ Միացյալ Նահանգների մասին է։ Ես իհարկե պետական որևէ դիրք չեմ զբաղեցնում, ուղղակի իմանալով կամ պատկերացում ունենալով խոհանոցի մասին, ուզում եմ վստահություն հայտնել, որ այս զորավարժությունների հետ կապված պատշաճ կոմունիկացիա իրականացվել է թե եվրոպացիների, թե ամերիկացիների հետ։ Եվ չեմ կարծում, որ այդտեղ մենք խնդիր ունենանք։ Երկրորդը, ինչ վերաբերվում է համատեքստին այս ուրեմն զորավարժությունների, այն հստակ ունի տարածաշրջանային համատեքստի ևս, որովհետև սա ազդակ է նաև Բաքվին, որ այո, մենք կարող ենք նաև համատեղ խնդիրներ լուծել, խնդիրներ, որոնք կապված են կամ կարող են կապված լինել հայ-իրանական սահմանին կամ սահմանի շուրջ անվտանգության սպառնալիքների հետ։ 1. Ինչպես նաև Զանգեզուրի այս Ադրբեջանի կողմից արծարծվող, չէ, Միչանսկի այդ վտանգավոր տարբերակը։ Դուք ասացիք եւ դրա մասին չի բարձրաձայնվում, բայց դուք ասացիք, որովհետեւ դա բխում է մեկը մյուսից։ Դա մեկ եւ երկուսը քաղաքական առումով այս ամենը նաև խաղաղության ուղերձ է եւ Հայաստանը կարող է նաև համարել, որ սա իր ջանքն է Իրանի շուրջ խաղաղության պահպանման գործում։ Սա խաղաղության ուղերձ է եւ տեղավորվում է շաբաթ օրը Մոսկվայում մեկնարկող ամերիկա-իրանական բանակցություններին եւ այդ իմաստով կարծում եմ Հայաստանը շատ կարևոր ծառայություն է մատուցում Իրանին համաձայն այն պայմանավորվածության, որը ձեռք բերվեց Արաքչիի Երևանյան այցի ընթացքում, որ հայկական կողմն էլ ասաց, որ Հայաստանը պատրաստ է իր ջանքերը ներդնել Իրանի եւ Հայաստանի բարեկամ երկրների միջև երկխոսության կայացման եւ հաջողության գործում։ Կամուրջ դառնալ, այո, սա կարևոր ուղերձ է եւ տեղավորվում է մեր ազգային շահերի ուրեմն հունի մեջ եւ կարծում եմ սա նաեւ որոշակի ներդրում է տարածաշրջանային խաղաղության եւ կայունության գործում։ Լավ բան ասեցիք այն իմաստով շատ, որ եթե դա փոխ համաձայնեցված է եւ ընդհանրապես ոչ միայն ԱՄՆ, ԵՄ,
մի քիչ ավելի եթե ընդլայնենք, դուք նաև հիշատակեցիք ԱՄՆ Ռուսաստան այս բանակցային գործընթացը, որին էլի մենք գուցե ձեզ հետ միասին հաջողություն մաղթենք, որտեղ դրանից էլ է շատ բան կախված, չէ՞, միջազգային քաղաքականության մեջ։ Հաջողությունը մի ձև կարող է լինել, մի ձևի կարող է լինել, եթե Պուտինը համաձայնվի պատերազմը դադարեցնել եւ իր զորքերը դուրս բերել օկուպացված ուկրաինական տարածքներից, բայց Պուտինը դա չի անելու, հետեւաբար ես չեմ հավատում, որ այդ բանակցությունը ունենա որևէ արդյունք, որովհետեւ այդ առումով այո, այդ առումով չի ունենա, որովհետեւ Պուտինը նման է հեծանվորդի, որ եթե դադարեցնի պեդալները պատտել, նա ուղղակի վայր կընկնի։ Իսկ այդ պեդալներ պատտելը դա պատերազմի շարունակությունն է։ Պուտինն անցել է հետդարձի բոլոր հնարավոր կետերը։ Պուտինը չի կարող չպատերազմել եւ չի պատերազմի միայն այն ժամանակ, երբ այլևս ի վիճակի չի լինի պատերազմել։ Սա ինձ համար գոնե համոզմունք է։ Իսկ պարոն Մերաբյան, Թրամփի որոշակի հռետորաբանության մասին ինչ կասեք, մանավանդ կապված Իրանի դեմ հնարավոր գործողությունների պահով, որ իհարկե վերջին շրջանում կարծես թե որոշակի չափով մեղմացել է կապված սպասվող այդ բանակցությունների հետ, արդյոք այս զորավարժությունները որոշակի իմաստով դեռ վաղաժամ չեն, թե գտնում եք, որ արդեն զորավարժությունները արդեն մենք ապահովագրել ենք մեր տեղը, մեր հնարավորությունը եւ հաստատ որոշակի այսպես դերակատարների կողմից մենք չենք արժանանա նեգատիվ վերաբերմունքի։ Չէ, ես այնուամենայնիվ վստահություն ունեմ, որ այդ կոմունիկացիան տեղի է ունեցել, որպեսզի մենք սխալ չհասկացվենք։ Դա մեկ։ Երկրորդը Թրամփի հռետորաբանությունը Իրանի հետ կապված։ Թրամփը միտված է գործարքի Իրանի հետ։ Սա աքսիոմ է ինձ համար։ Շատ պարզ պատճառով, որովհետև Իրանի ավանդական քաղաքական այդ ուղենիշը այլևս սպառել է իրեն, որովհետև Մերձավոր Արևելքում տեղի է ունեցել իրանական ներկայության կոլապս կապված Սիրիայում հայտնի իրադարձությունների հետ։ Այն բերել է նաև ըստ էության իրանական ազդեցության կոլապսի նաև Լիբանանում։ Երկրորդը դա միտվածությունն է արաբական աշխարհի հաշտվել Իսրայելի հետ։ Պատմականորեն հաշտվել Իսրայելի հետ։ Հիմա ուղղակի այդ խոչընդոտներն են ճանապարհից վերացվում։ Լավատեսորեն եք նայում։ Պատմականորեն այս փուլի նկատմամբ շատ անորոշ է, բայց պատմականորեն այո։ Այո, որովհետև Իսրայելը իրողություն է, որի հետ արաբական աշխարհը չի կարող հաշվի չնստել եւ հաշվի նստում է ըստ էության, որովհետև այստեղ եւս այո կա շահ, կա պետական շահ եւ կա այդ պետական շահի ընկալում եւ դրա վկայությունն է այն Աբրահամյան համաձայնագրերը, որոնք Թրամփի կառավարման առաջին ժամկետում ստորագրվեցին եւ հիմա մենք տեսնում ենք, որ այդ խոչընդոտները վերացնելուց հետո այդ շքերթը Աբրահամյան համաձայնագրերի կշարունակվի եւ ես տեսնում եմ բոլոր հնարավորությունները, որ այդտեղ այդ շքերթում կլինեն թե Սաուդյան Արաբիան, թե Կատարը, թե մի շարք այլ երկրներ եւս, այդ թվում նաեւ Սիրիան, որովհետեւ պատմությունն այո ունի իր օրինաչափությունները եւ 100-ամյա պատերազմն էլ, որ մենք հիշում ենք միջին դարերի պատմությունից, 101-րդ տարում ինչ որ ձևով ավարտվեց, հասկանում եք, հավերժ պատերազմ չի լինում, որովհետեւ դա ձեռնատու չի ապրիորի։ Հետևաբար Իրանի դերակատարումը այս ամենում, որը
գաղափարախոսական առումով պայմանավորված էր այդ Պաղեստինի ժողովրդի, չգիտեմ ինչերով, այժմ ակտուալ չի, պահանջված չի։ Եվ երկրորդն էլ հասանելիություն չկա ֆիզիկական։ Ուղղակի չկա։ Եվ իհարկե նաև Իսրայելի վճռական գործողությունները ուղղված այդ ոչ պետական ռազմաքաղաքական կազմավորումների ջախջախմանը, տոտալ ջախջախմանը, ինչը տեղի ունեցավ ըստ էության թե Գազայում Համասի հետ, թե Լիբանանում Հեզբոլլահի հետ եւ նորից Սիրիայում տեղի ունեցածն էլ փակեց ճանապարհը։ Այլևս Իրանի համառելը կորցնում է իր ռացիոնալ հիմքը։ Հետևաբար, այո, դարաշրջան է փոխվել, որը պահանջում է նոր որոշումներ։ Իներցիան այլևս չի աշխատում եւ միայն վնաս է բերելու հենց Իրանին առաջին հերթին։ Եվ այդ ընկալումը մի երկրում, որտեղ դիվանագիտությունն ունի 3000-ամյա անընդմեջ ստաժ, այսպես ասենք։ Այո, ավանդույթները շատ խորն են։ Վստահաբար այդ ընկալումները կան, ուղղակի դե իհարկե այստեղ պրեստիժի հարց կա, այստեղ դեմքը պահպանելու հարց կա, պատվախնդրության հարց կա, Իրանն այդ երկիրն է, որ այդ բաների վրայով չի կարող անցնել, որոշակի ժամանակ է պետք, պայմաններ է պետք, այո, գործարք է պետք, եւ դա էլ առաջարկում է Թրամփը, բայց առաջարկում է այն սկզբունքով, որ երբ դուք մի բան ասում եք մաքրելով ձեր ակնոցի ապակիները, դա շատ համոզիչ է, հա? Բայց երբ որ դուք ասում եք մի բան եւ մաքրում եք ոչ թե ակնոցի ապակիները, այլ ատրճանակի փողը, դա ավելի համոզիչ է։ Եվ Թրամփը երկրորդ տարբերակով է առաջնորդվում, ընդ որում նաև համոզիչ կերպով ցույց տալով, որ այդ սպառնալիքները դատարկ չեն։ Մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները մեծացնում են իրենց թե ռազմաօդային, թե ռազմածովային խմբավորումը Հնդկական օվկիանոսում եւ Մերձավոր Արևելքում ընդհանրապես Միացյալ Նահանգները բազաների ցանց ունի Իրանի շուրջը, այնտեղ իր կարողություններն է ներկայումս մոբիլիզացնում, Միացյալ Նահանգները նոր բյուջեի ծրագիր է ներկայացրել $1 տրիլիոն չափով, նաև ռազմավարական ռմբակոծիչներն է տեղակայել այդտեղ եւ այսպես ասենք ներկայումս ռմբակոծում է Եմենի հութիներին, ընդ որում շատ գործուն ձևով եւ շատ ցավոտ, շատ էֆեկտիվ։ Այս ամենը իհարկե Իրանին մտածելու տեղ է տալիս, որ այնուամենայնիվ բանակցելը շատ ավելի գերադասելի է։ Եվ այդ բանակցությունները հիմա մենք մի փուլում ենք, երբ որոշում է ընդունվել այնուամենայնիվ գնալ բանակցությունների, ինչ մինչ այժմ չկար։ Որում Իրանն էր մերժում։ Հիմա դա կա։ Մնացածն էլ կապրանք կտեսնենք։ Ես այստեղ պատմական առումով այո, լավատես եմ, բայց այս փուլի առումով նույնպես անորոշությունները համարում եմ շատ մեծ։ Այդ անորոշություններից մեկի մասին կուզենայի մինչև մյուս հարցին անցնելը մի քիչ փորձենք ձեզ հետ ինչ որ չափով հասկանալ, օրինակ մասնավորապես հիշատակեցիք Իսրայելի գործոնի մասին, որի այսօրվա վարչապետի հետ, որի նախորդ ամերիկյան վարչակարգը կարծես թե առանձնապես շատ ջերմ հարաբերություններ չուներ Նեթանյահուի այդ վարչակարգի, եւ նաեւ այդ վարչակարգի մասին Եվրամիության երկրներն էլ մեղմ ասած լավ չէին արտահայտվում եւ զուտ եթե վերցնենք մեր տարածաշրջանային ենթատեքստում վտանգավոր է մեզ համար այն առումով, որ Նեթանյահու, Էրդողան, այսպես ասած այդ տանդեմը հնարավոր Ադրբեջանի հետ միասին կարող է լուրջ սպառնալիք լինի մեզ համար
մեր գոյաբանության, այսպես ասած, մեր գոյության իրավունքին։ Ինչ կարծիք եք, Թրամփ նաև սկսված, որքան էլ որ դուք ասենք Ուկրաինայի պահով, ասենք ձեր կարծիքով թերահավատություն արտահայտեցիք, գուցե այս ռուս-ամերիկյան կամ Թրամփի ջանքերով, ասենք ինչ որ միտեղ անվտանգային առանցքը կարող է ստեղծվի, քանի որ վերջերս էլ Թրամփը տեսեք Թուրքիայի, հենց նույն Էրդողանի հանդեպ շատ ջերմ արտահայտվեց։ Այո, քիչ առաջ էլ մինչ մեր հանդիպումը հայտնի դարձավ, CNN-ն էր հաղորդեց, որ Թրամփը այնուամենայնիվ պլանավորում է այդ Թուրքիա։ Այո, Թուրքիա։ Ինչ է կարծում, այս ամենը կարող է զսպող գործոն լինել Թրամփի դեպքում, Թրամփի, այսպես ասած, հոգեկերտվածքը որոշ չափով իմանալու առումով, թե կարող է սա ինչ-որ նոր էսկալացիայի, նոր սրացման ինչ-որ ազդակ հանդիսանալ մեր տարածաշրջանում, Մերձավոր Արևելյան տարածաշրջանում։ Չէ, ես սրացման պոտենցիալ այստեղ չեմ տեսնում, հակառակը տեսնում եմ կայունացման պոտենցիալ։ Նաև այստեղ եւս մեկ անգամ ուզում եմ ցույց տալ հայկական դիվանագիտության մի քանի տասնամյակների լրջագույն թույլ տված բացը, որ մենք Իսրայելի հետ չունենք, այսպես ասենք, հուսալի հարաբերություններ։ Ադրբեջանը մինչև այս Բաքվում իսրայելական եւ թուրքական պատվիրակությունների այդ տեխնիկական բանակցությունները փորձում էր իրեն Թրամփի վրա ծախել որպես հնարավոր հակաիրանական ինչ-որ մի պլացդարմ, հա, եւ այդ հողի վրա առանցք, ասենց ոչ ավել ոչ պակաս Բաքու, Երուսաղեմ, Վաշինգտոն ծիծաղելի էր, որովհետև Վաշինգտոնի եւ Երուսաղեմի միջև տասնամյակների այդ պատմական խորը ռազմավարական դաշինքը մի կողմից, մյուս կողմից այո, Բաքուն նավթ է ծախում Իսրայելին, Իսրայելն էլ զենք է ծախում Բաքվին, բայց նրանք դաշնակիցներ չեն։ Նրանք այո սիտուատիվ գործընկերներ են, բայց ոչ ավելին։ Եվ Ադրբեջանի փորձը այդ դռնով մտնել ինչ-որ ռազմավարական դաշինքի մեջ դառնալ երրորդը, քան էլ լուրջ չէր, չնայած շատ ուժեղ լոբինգ էին տանում մի բանի համար, որ Թրամփի վարչակազմի մոտ Ալիևն իր գինը բարձրացնի։ Դա չստացվեց, որոշեցին ուրիշ օդանցքով մտնել։ Ուրիշ օդանցքը հետևյալն է, որ Սիրիայում այո լրջագույն սպառնալիք կա, որ Թուրքիան եւ Իսրայելը կարող են բախվել։ Որում երկուստեք կա այն ընկալում, որ այդ բախումը ոչ մեկին ձեռնտու չէ, ոչ Իսրայելին, ոչ Թուրքիային։ Ու վաղ թե ուշ այդ բանը պետք է տեղի ունենար, հա, այդ շփումը եւ այսպես փոխադարձ մտադրությունների, ընկալումների, սահմանների, հա, այդ զոնդաժը, ինչը թե թուրքական դիվանագիտության, թե Իսրայելի դիվանագիտության համար հեշտ լուծելի հարց է, հա։ Այո։ Նաև մանավանդ Թուրքիայի պարագայում, երբ մենք Ֆիդանի նախարար լինելով տեսնում ենք, որ արտաքին հետախուզությունը եւ դիվանագիտությունը ուղղակի Թուրքիայում այլևս միահյուսված են, քանի Ֆիդանն այնտեղ է, մեկ։ Դա Իսրայելի մոտ այդ ամենը միահյուսված է վաղուց։ Հենց, այսինքն այդ պետության ստեղծման առաջին իսկ օրվանից։ Հետևաբար այդտեղ ոնց որ բանալին կողպեքին համապատասխանում է եւ այդ կոնտակտը տեղի ունենալ, բայց այստեղ Բաքուն նկարվեց եւ Իսրայելն էլ ընդառաջեց նշելու Բաքվի առանձնահատուկ դերը, որ այդ կոնտակտը տեղի ունեցավ, բան եւ այլ, բայց այդ ամենը այո էլի Թրամփի վրա Բաքվին ծախելու համար է։
Գուցե մի քիչ շեղվենք թեմայից, բայց ես տեսնում եմ, որ պաշտոնական Երևանը որքան ճիշտ քայլ արեց, չնայած մի քիչ ուշացած, բայց այնուամենայնիվ ճիշտ քայլ արեց, որ այն 17 կետից այն երկու չհամաձայնեցված կետերն էլ շպրտեց Բաքվին, ասեց, հա, քո ասածն է, բայց վերջ կնիք ենք դնում, որ այլևս տեքստը համաձայնեցված է, վերջ։ Այսինքն, այլևս բանակցություններ Բաքվի հետ համաձայնագրի բովանդակության վերաբերյալ այլևս չկան։ Հիմա կարող է լինել խոսակցություն միայն եւ բացառապես ստորագրման տեղի եւ ժամանակի վերաբերյալ։ Սա Բաքվի մանևրի դաշտն է կրճատում։ Որովհետեւ եթե դա այդպես չլիներ, այդ բովանդակության մեջ իրեն օգտակար փոփոխություններ մտցնելու համար Բաքուն փորձեր գործարք առաջարկել Թրամփին։ Իսկ երբ բանակցության տեքստը դեռ բաց է, մեջը, ինչպես ասում են, բիլակը ավելի մեծ է, նայել իր լրամշակումները կանի։ Այսպես փակ է եւ արդեն այդ ամենը ֆիքսված է միջազգային կոնսենսուսով, որ սա է այն մաքսիմումը, ինչ Հայաստան դուք ստանաս եւ Ադրբեջան դուք ստանաս, ավել չի լինելու։ Այն ինչ որ Բաքուն ասում է հիմա, դրանք հարցեր են, որոնք դուրս են պայմանագրի բովանդակությունից։ Ի վերջո եթե հարց կա, բա մտցնենք պայմանագրի մեջ։ Իհարկե, այսինքն դա խոսում է նրա մասին, որ իրանք խաղաղություն չեն ուզում։ Ներողություն, բայց դրանով իսկ նրանք մարգինալացնում են իրենց վարքով իրենց եւ խնդրեմի։ Եթե Բաքուն փորձում է ներկայանալ որպես խնդիրների լուծում, այստեղ Բաքուն ինքնին խնդրեմ է դառնում, ամբողջ խնդիրը սա է։ Եթե Թրամփին եւ իր վարչակազմին փորձում է Բաքուն դնել հիմարի տեղ եւ օդ վաճառել, կամ ինքը որպես խնդրեմ ներկայանալ որպես խնդրեմի լուծում, բայց մի խնդրեմի լուծում, որը առանց իրեն էլ լուծվում է, այդտեղ Նյու Յորքի դեվելոպերները խելոք տղերք են, էլի։ Այսպես ասենք։ Ուրեմն Նյու Յորքի դեվելոպերները պետք է ասեն իրենց վերջին խոսքը, հա? Վաղ թե ուշ կասեն, իհարկե Ադրբեջանը իր աշխարհագրական դիրքով էքսկլյուզիվ նշանակություն ունի թե Եվրոպայի, թե Միացյալ Նահանգների համար, հատկապես Կենտրոնական Ասիայի հետ ռազմավարական գործընկերության համատեքստում չտերագնահատենք։ Էքսկլյուզիվ դեր ունի։ Դա աշխարհագրությունն է այդպեսին։ Իհարկե։ Իսկ Ադրբեջանն ուզում է իր այդ դերը մաքսիմալ թանկ գնով վաճառել։ Բայց ոնց որ թե մի քիչ գինն է ավելացել եւ առնող չկա։ Եվ մյուս կողմից էլ պոտենցիալ գնորդներին է փորձում հիմարի տեղ դնել, հա, այն արևելյան բազարի այսպես ասենք ժուլիկ վաճառականի նման, հա, բայց դիմացինը ժուլիկ վաճառականներին պարոն Մերաբյան մեկ-մեկ պատժում ենք, ամականջից շատ իսլամական երկրներում էլ թրով աշտարակ կտրում են, այո։ Այսպես ասես մի քիչ էս ծանր մթնոլորտը դեդևացնենք ձեզ հետ միասին, լիցքաթափենք։ Այո, համաձայն եմ, ուրեմն լավատեսորեն պիտի սպասենք այդ որոշմանը կամ ականջ կտրելուն կամ չգիտեմ, փիլիսոփայաբար նայենք, հա։ Լավատեսություն, եթե լավատես չես, կյանքդ կորցնում է իր իմաստը։ Անշուշտ։ Սա ընդհանրապես միշտ է այդպես։ Եվ առանց դրա ոչ մի գործ առաջ չի գնալու։ Մենք 20 թվականի պատերազմից հետո Հայաստանը մի վիճակում է, երբ միջին վիճակագրական մարդը չի ուզում հավատալ ինքն իրեն, իր հնարավորություններին։
մինչդեռ Հայաստանն ունի բոլոր հնարավորությունները, այն անկախությունը, որը մենք վաստակել եւ ստացել ենք 1991 թվականին, այդ պարամետրերով մենք այսօր ամրագրենք եւ ապահովենք մեր տեղը արևի տակ։ Եվ մեզ այո, հենց այդ օպտիմիզմն է պակասում, այդ ամենը գետնի վրա գործնականում մեր ամենօրյա քրտնաջան աշխատանքով դարձնել իրականություն։ Բայց մենք ուրիշ տարբերակ չունենք, որովհետև դա է մեզ թելադրում մեր պատասխանատվությունը թե մեր երեխաների, թե ապագա սերունդների առաջ, մեր սերնդի պատասխանատվությունը։ Ի վերջո մի քիչ էլ պատվախնդրության հարց էլ կա, էլի, հա։ Ինչ են գրելու 100 տարի հետո պատմության դասագրքերում մեր մասին։ Մեր ոչ թե անձամբ իմ կամ ձեր, այլ մեր սերնդի մասին։ Այո, այդ օպտիմիզմը պիտի լինի կարևոր հանգույց, շարժիչը եւ մեր այսօրվա հանդիպման որպես ամփոփում, այսպես փորձենք այդ ձեր արդեն մատնանշած եւ թելադրած լավ իմաստով թելադրած լավատեսությամբ փորձենք նաեւ ավելի գալ մեր տարածաշրջան եւ վերջում խոսենք մեր դերը, այ դուք Եվրաքվեի ներկայացուցիչ եք, Եվրաքվեն որոշակի արդյունք արձանագրեց, Եվրադաշինքի, այո, եւ Հայաստան ԵՄ, այսինքն հարաբերությունների ծիրի մեջ, փորձենք մի քիչ ավելի դիտարկենք այն նաև հասկանալով այն մեր հարգելիների տեսակետը, որոնք կողմնակից են, որ Ռուսաստանի հետ էլ մենք չխզվենք կամ ասենք Ռուսաստանի հետ էլ ունենան որոշակի հարաբերությունների դաշտ, ինչքանով որ իհարկե սա էլ թույլ տրվի ասել իմ համեստից տեսակետը ոչ թե մեր պետականության հաշվին, ոչ թե մեր ինքնության հաշվին, մեր արժանապատվության, այլ մեր ազգային շահերի համար։ Եվ նաև Հայաստան իրան այս խաչմերուկների մեջ, այսպես շահերի բախման, մեծերի, այսպես ասած, չգիտեմ, Համոսահյանի խոսքերը հիշեցի, մի քիչ տխուր խոսքեր են, որ մեծերը ուտում են փոքրերին, որպեսզի մերպես ցավոք սրտի փոքրը կուլ չգնա, ինչ անենք այս մեծերի, այս շահերի հակամարտությունների մեջ, շահախմբերի այս հակամարտությունների մեջ, որ կարողանանք Պլստարն էլ Լևոն Տեր-Պետրոսյանն է մի անգամ օգտագործել, չէ՞ որ։ Այո, ինքնությունը ամենակարևոր բանն է այստեղ։ Լավ, ով ենք մենք ի վերջո, հա։ Ով ենք։ Լավ, մեծ, փոքր, այդ ամեն ինչը հասկացանք, ով ենք մենք։ Եվ այստեղ, այո, այդ ով ենք մենքը ունի մի քանի պարամետրեր, հա։ Սկսած մեր մշակույթից, մեր ապրելակերպից, մեր պատկերացումներից լավի եւ վատի, բարու եւ չարի մասին։ Այս ամենը իրար հետ համադրելով, այո, մենք հասկանում ենք մի բան, որ մեր բնական միջավայրը, որը թույլ է տալիս, որ մենք մեր ինքնությունը լավագույնս պահպանենք եւ հենց այդ ինքնության հիման վրա ապահովենք Հայաստանի զարգացումը, առանց որի Հայաստան ուղղակի չի լինի։ Հայաստանը որ լինի, պետք է զարգանա։ Ուրիշ ձև Հայաստան պահելու չկա։ Հայաստանը դատապարտված է, եթե չի զարգանում։ Եվ այդ իմաստով, այո, Հայաստանի տեղը, Հայաստանի Հանրապետության տեղը, հայ ժողովրդի տեղը, դա Եվրամիությունն է, եվրոպական ազատ ազգերի ընտանիքը։ Որտեղ բոլոր ժողովուրդների եւ ինքնությունն է պահպանվում, եւ ազատությունները, եւ իրավունքները, անկախ նրանից այդ երկիրը փոքրիկ Լյուքսեմբուրգն է, թե 80 միլիոնանոց Գերմանիան, որը իր նորագույն պատմության մեջ եղել է երկու համաշխարհային պատերազմների հրահրողը, բայց փոքրիկ Լյուքսեմբուրգը այսօրվա Գերմանիայի կողքին ապրում է առանց վախենալու եւ բաց սահմանով, առանց սահմանապահի, առանց մաքսավորի։ Եվ Գերմանիան էլ չի բռնանում ոչ Լյուքսեմբուրգի, ոչ հարևան Ֆրանսիայի անկախությանը կամ սահմաններին, հա, եւ որի հետ
միլիոնավոր կյանքեր խլած պատերազմներում Նապոլեոնից մինչև երկրորդ համաշխարհային այսօր էլի սահման չկա, սահմանապահ չկա։ Երբ Լեխ Վալենսայի հետ ես հանդիպում ունեցա Գդանսկում իր գրասենյակում մի 2 ժամ այսպես զրուցում ենք տարբեր թեմաներից։ Մի շատ հետաքրքիր բան ասաց, եթե հայրս այսօր հարություն առներ եւ տեսներ, որ լեհ գերմանական սահմանին մի հատ լեհ զինվոր չկա, նա այդ ցավից տեղում նորից կմեռներ։ Բայց սա հիմա տենց է։ Եվ դա տենց է Եվրամիության շնորհիվ, որովհետև Եվրամիությունը հենց ստեղծվել է որպես խաղաղության եւ ընդհանուր շահերի ձևավորման մի դաշտ, որտեղ հարգվում են բոլորի իրավունքները եւ ազատությունները եւ ժողովրդավարությունը։ Ինչը նշանակում է, որ այդտեղ մարդիկ ունեն իրենց հաշվետու իշխանություն։ Սա է Եվրամիությունը։ Եվ այո, սա է, որ հայ ժողովրդի համար լավագույն բոլոր հնարավորներից լավագույն միջավայրն է, նաև իր անվտանգությունն ապահովելու համար։ Նաև այն խաղաղությունը, որը մենք ձգտում ենք հասնել մեր տարածաշրջանում, նաև դա պահպանելու համար։ Չկա ուրիշ տարբերակ ուղղակի, ոչ թե ես խոսում եմ իմ նախապատվությունների մասին եղած մի քանի տարբերակներից, այլ սա միակ տարբերակն է, որը մեզ համար ապահովում է այն ամենը, ինչի կենսական անհրաժեշտությունն ունենք մենք եւ ունենալու են մեր վաղվա սերունդները։ Բայց մերաբանայ ձեր տեսակետով այդ միակ տարբերակի բով այոնակ վերջերս ընկերոջս հետ զրուցում ենք, մի այսպեսի հետաքրքիր հակադարձում փաստորեն կատարեց, ասենք Եվրոմիությանը մենք ինչ ունենք տալու, այսինքն ձեր ասած Լյուքսեմբուրգ, այդ փոքրիկ Լյուքսեմբուրգը ուրեմն ինչ որ մի բան տվել է լայն իմաստով, տվել է պարտադիր չի նյութական շահագրգռելու կամ ինչ որ նեղ շահադիտական անպայման դիտարկենք, տվել է որ ապահովել է իր անվտանգությունը, իր տեղը, ինչպես դուք ասեցիք, արևիտակ։ Մենք մեր Հայաստանը Եվրոպաներից շատ հեռու կտրված տարածաշրջանային լոգիստիկ իմաստով Այսինքն գուցե այս տարբերակի մեջ դիտարկենք, մենք կարող ենք ինչ-որ մի բան ըստ ձեր տեսակետի տալ, որպեսզի ստանալ այդ անվտանգությունը, այդ բարեկեցությունը, այդ զարգացումը։ Իհարկե, մենք գալիս ենք ոչ թե որպես աղքատ բարեկամ Եվրամիություն, այլ մենք գալիս ենք որպես մի երկիր, մի ազգ, որը հիմքում է եվրոպական քաղաքակրթության դա մշակութային իմաստով, երկրորդ մեր աշխարհագրական դիրքը ոչ թե չարիք եւ փորձանք է մեզ համար, այլ Աստծո շնորհ, որը թույլ է տալիս երկրներ եւ տարածաշրջաններ կապելիեր։ Այո, մենք գալիս ենք մեր հարևանությամբ Իրանի հետ, այո, գալիս ենք մեր ինտելեկտուալ պոտենցիալով, այո, գալիս ենք մեր ընդհանուր արժեքային հիմքով Եվրամիություն եւ նաեւ գալիս ենք մեր քաղաքական կամքով այդ Եվրամիության անդամ դառնալու եւ մենք գալիս ենք որպես պարտներ, այլ ոչ թե գալիս ենք բարեգործության կամ ձմեռ պապիկի նվերների սպասելով։ Դա մեկ երկրորդը սա մի process է, որը շարունակությունն է Եվրամիության ընդլայնման, որը մեկնարկեց անցյալ դարի 80-ականներից 82 թվականի մինչև 82 թվականը նույնիսկ Պիրինեյան թերակղզին չէր մտնում Եվրամիության մեջ, ինչու որովհետև այնտեղ ֆաշիստական դիկտատուրաներ էին, Ֆրանսիսկո Ֆրանկոն Իսպանիայում, Բալտազարը չէ, Պորտուգալիայում, Սալազարը նրա Բալտազարը մասում, Անտոնիո դի Սալազարը, Սալազարը այո, Պորտուգալիայում, եւ ընդ որում
Նրանք մարդիկ էին, ովքեր սեղմել էին Հիտլերի ձեռքը անձամբ։ Երբ 74-5 թվականներին նրանք մահացան իրենց մահով, իսկ այդ ընթացքում իրենք էին նոր այնտեղ սկսեց ժողովրդավարությունը։ Իսպանիան երբեք չի եղել ազատ երկիր իր պատմության մեջ։ Եղել է ինկվիզիցիայի երկիր, կայսրություն, ինչ ասեք, ամեն ինչ եղել է բացի ազատ երկիր լինելուց։ Իսպանական ժողովրդավարությունը խորհրդային միության փլուզումից ընդամենը 9 տարի առաջ նոր սկսել նույնը Պորտուգալիային սկզբից այդ ուղղությամբ հետո դեպի արևելք խորհրդային միության փլուզումից հետո եւ այո գալիս է հասնի մինչեւ հարավ-արևելյան Եվրոպա, որը մեր տարածաշրջանն է։ Իհարկե։ Եվ նույնիսկ այս Վրաստանում տեղի ունեցող այս խժդժությունների անհասկանալի զիգզագների ֆոնին, այո, այս ընթացքը անկասելի է նաև Վրաստանի պարագայում։ Խորհրդային միության եվրոպական մասի 5 երկրները, բայց ոչ 6-րդը, ոչ Ադրբեջանը, դրանք անխուսափելիորեն, պատմականորեն, այո, Եվրոպայի մաս են եւ լինելու են այդպիսին։ Այո, Բալթյան երկրներն շատ հեռու էին Եվրամիությունից, հիմա էլ ամբողջ Եվրամիության հետ մի հատ այդ Սուվալկի միջանցքով են կապված։ Շատ խոցելի, այսպես ցամաքային, որ կան շրջանցեն եւ կապնել Լեհաստանին։ Եվ հյուսիսային Եվրոպայի երկրները եւ շատ հեռու էին Եվրամիությունից։ Նորվեգիան ընդհանրապես Եվրամիության անդամ չէ։ Այդ հեռու եւ ոչ հեռուն էլ խիստ հարաբերական է։ Ուզում եմ հիշեցնել, երբ 30 թվականին Չեխոսլովակիայի օկուպացիայի հարցը բարձրացավ Գերմանիայի կողմից, ինչ էին գրում ֆրանսիական եւ բրիտանական թերթերը, հա։ Մի հեռավոր երկիր կա Չեխոսլովակիա, ով է պատրաստ մեռնել հանուն Չեխոսլովակիայի։ Հեռավոր երկիր, ես այդ մասն եմ վերցնում։ Հիմա հեռավոր երկիր է, հիմա կենտրոնական Եվրոպա է։ Կենտրոնական, ոչ արևելյան։ Այո, Գերմանիային հարևան երկիր։ Այնպես որ այս ամենը խիստ հարաբերական է։ Կա Եվրոպայում այն հստակ ընկալումը, որ հայ ժողովուրդը դա եվրոպական ժողովուրդ է, եվրոպական ժողովուրդներից մեկը, եվրոպական մի ժողովուրդ, որը Եվրոպային իր պատմության ընթացքում արդեն իսկ շատ բան է տվել, այո, հիմա պետք է անցնի ռեֆորմների շատ որոշակի ճանապարհ, համապատասխանի Կոպենհագենյան չափանիշներին։ Դա լինելու է վաղը, իհարկե ոչ։ Այս տարի ոչ, մյուս տարի նույնպես ոչ։ Մենք ճանապարհ պետք է անցնենք ռեֆորմների, մեր պետական ինստիտուտների ամրապնդման, որովհետև եվրոինտեգրման ճանապարհը դա պետականության ամրապնդման ճանապարհ է ըստ էության։ Այդ ռեֆորմները որ կան, դրանք ուղղված են պետության ամրապնդմանը եւ կարողությունների մեծացմանը, ինստիտուցիոնալ ինքնաբավության բարձրացմանը։ Սա է եվրոինտեգրումը։ Եվ շատ կարևոր է, որպեսզի մենք այդ պատմական փորձերը լավագույնս հասկանանք, մինչդեռ մեր լրատվական դաշտը լցված է աղբով, բառիս բուն իմաստով, ընդ որում ոչինչ չտվող, ոչ բովանդակային իմաստով, ոչ արժեքային իմաստով, ոչինչ չտվող ուղղակի մարդկանց մոտ
քաղաքականության նկատմամբ ալերգիա, իսկ ապագայի նկատմամբ հուսալքություն առաջացնող, ինչը թույլ չի տալիս, որ այս հարցերը բարձրաձայնվեն եւ մարդիկ էլ ուղղակի յուրաքանչյուրը ինքն իր մեջ ուղղակի այս ամենը վերաիմաստավորի, հա, որովհետեւ ես էլի գալիս ենք լավատեսությանը, ես չեմ համարում, որ հայերը ինչ որ բանով վատն են, քան բուլղարացիները, ռումինացիները, խորվաթները, լեհերը, ոչնչով հաստատապես, ոչնչով հետ չեն մնում եւ ոչ մի բանով պակաս արժանի չեն այս Եվրամիությանն անդամակցելու համար, ինչն էլ հարթելու է մեզ ճանապարհ դեպի անվտանգ, ազատ, ինքնիշխան, հուսալի ապագա։ Պարոն Մերաբյան, շնորհակալություն, որ համաձայնվեցիք այսօր լինել մեր զրուցակիցը, հուսով եմ հետագայում կրկին կհանդիպենք եւ կլսենք ձեր տեսակետը եւ բնականաբար ձեր տեսակետներ արտահայտելով եւ կարող եմ ասել, չէ, որ դուք արտահայտեցիք նաեւ ձեր կուսակցության պաշտոնական տեսակետները Հայաստանի աշխարհաքաղաքական ընտրության եւ նաեւ միջազգային իրողությունների շուրջ։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալ։ Եթերում անկաշկանդ զրույց հեղինակային հաղորդաշարի հերթական թողարկումներ եւ մեր հյուրներ, մեր զրուցակիցներ հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանը։ Բոլորիդ մաղթում եմ լավ, գարնանային տրամադրություն եւ անսպառ լավատեսություն։